նախանձախնդիր հետապնդելու ենք Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրականացմանը։ Աշխարհը պետք է ճանաչի Արցախի հայության ինքնորոշման իրավունքը։ Право на самоопределение Нагорного Карабаха, то есть статус Нагорного Карабаха, это имеет стратегически важную роль для нас. Սա է այն քաղաքացիության դիրքորոշումը, որը մենք որպես Հայաստանի Հանրապետություն ունենք եւ այստեղ որևէ փոփոխություն չկա։ Որևէ փոփոխություն չկա։ Արդյոք այդ դիրքորոշումներում կա Արցախի ինքնորոշման իրավունքը։ Ձեր հարցերի պատասխանները դուք կարող եք գտնել Armenpress գործակալության իմ տված հարցազրույցում։ Դուք չեք օգտագործում ազգերի ինքնորոշում եզրույթը։ Երբ ես ասում եմ, մենք մեր համար սկզբունքային են եւ մենք պաշտպանելու ենք Արցախական բոլոր իրավունքները, ես նկատի ունեմ բոլոր իրավունքները։ Կյանքի իրավունքը, ազատության, ընտրության, կրթության, Արցախահայության ո՞ր իրավունքի մասին է Բաքվի ձերաշխիքներ պահանջել Արարատ Միրզոյանը, չհերքելով, որ այո, ընդունել են Ադրբեջանի 5 առաջարկները խաղաղության համաձայնագիր ստորագրելու համար։ Վերցրեք հարցազրույցը, ջնջեք հարցերը եւ կարող եք տեսնել այն փաստաթուղթը 99.9% ճշգրտությամբ, որը փոխանցվել է։ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունք ձևակերպումը ոչ Միրզոյանի հղումարած հոդվածում կա, ոչ էլ այլևս ԿՊԱԿ-ների բառապաշարում։ Չնայած ընդդիմադիրների համար հարցերին Միրզոյանն այդպես էլ չի արտաբերում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունք եզրույթը։ Այս շաբաթ Արարատ Միրզոյանը նոր, ավելի հուշկու պատասխաններ մտածել հարցին։ Երբ որ Չաուշօղլուի հետ հանդիպան ժամանակ լայն շփտում էիք, այդ պահին դուք ինչ էիք ուզում փոխանցել։ Եթե ես իմանամ, որ իմ ժպիտը կարող է ապագայում, վաղը միսօր, չգիտեմ, ապագայում գետ 1 հայ զինվորի կյանք փրկել, ապա ես էլի կժպտամ, ու էլի կժպտամ, ու էլի կժպտամ։ Բա նախկինների ժամանակ ինչի չէիք հարցնում։ Իրենք էլ էին ժպտում։ Հիշում է պատերազմում պարտված Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը։ Շատ չարչրկվեց թեման։ Չարչրկեք թեման։ Չարչրկել է, որ չարչրկում են ընդդիմադիրները։ Հետնել ուզում են, որ ԿՊԱԿ-ները կողմ լինեն Հայաստանի տարածքային ամբողջականությունը կասկածի տակ դնողներին, քրիորեն պատժելու օրենսդրական առաջարկին։ Բայց պարզվում է ինչ. Այս նախագիծը ուղղակի վնասում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու շահերին։ Ծանր վիրավորանքը քրեականացրածների կարծիքով ընդդիմության առաջարկած նախագիծն է սահմանափակում քաղաքացիների խոսքի ազատությունը։ Նորմալ իշխանությունը պետք է ասեր, այո, ճիշտ եք ասում։ Ավելի ենք խստաստում։ Կլինի ընդդիմությունից, իշխանությունից թե երրորդ երկրից, իրավունք չունի այս երկրի տարածքային ամբողջականությունը դնի հարցականի տակ։ Իսկ երբ ամբիոնին է մոտենում քաղպայմանագրի ամենածանր քաշայինը, պատրաստ եղեք 3 րոպեում առնվազն մի քանի անգամ լսել երկրորդ նախագահի անունը։ 2002 թվականին Ռոբերտ Քոչարյանը, 2010 թվականին Ռոբերտ Քոչյանի։ Դիտել Փաշինյանի ժեստիկուլյացիայի պրոֆեսիոնալ կրկնօրինակումը։ Երի թուրքերի հետ կոալիցիա կազմած ուժը եկել էստեղ ցեղասպանության մասին է խոսում։ Երի թուրքերից միջև Բայրակտար, միջև Բայրակտարի ամբասադոր, սա ձեր քաղաքական հետագիծն է։ Պարզ է չէ, ինչու են քրեականացրել հայ հոյանքը։ Եվ քանի որ հայ հոյելը քրիորեն է պատժվում, համարեն, որ ես իրանց ոչ եթերային բարերով վերաբերմունք եմ արտահայտել ու կարող են նաև դիմել դատարան պատիվ պահանջել, եթե նվազագույն պատիվ ու արժանապատվություն ունեն։ Այսպիսի ոչ եթերային բառապաշարով են վարչապետին ու իր թիմին դիմում միջազգային մարդասիրական կառույցների անտարբերությունից բարկացած իրավապաշտպաններն ու արցախցի կանայք։ Ձեռնախ դնել, ղեկնիղավա չլի, ստեր չլի, ես երկիրքելի։ Ես յայինով եկամ, ես չեմ հասկանում։ Ում ծերն է գե։ Իսկ այսպես Ծովագյուղի ու Սեմյոնովկայի բնակիչները, որ այդ շաբաթ փակեցին Երևան Սևան Մայրուղին, որովհետև դեմ են Սևանի հետ խոշորացմանը։ Դուր 3 ամիս անտեսվում ենք եղի։ Անտեսված։ Մեզի ես բայց չնջած է։ Թե կարող ես մեզելը հասնած, մենք հլ խաբար չենք։ Խաբար է վարչապետը Ժողջանի ցավերից, կարիքներից։ Ձեր բոլոր ցավերը մեր սրտում են։ Ձեր բոլոր կարիքները մեր մտքում են։ Հա, այդ 5000 հոգու ցավերը սրտում չեղա, մեր իրա սրտում, ա։ Ձեր բոլոր երազանքները մեր հոգում են։ Տաթե, ո՞վ է հեքիաթորինում։ Նիկոլ Փաշինյան։
Սովորական հայկական հեքիաթների ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, որ աշխատանքային շաբաթն անցկացրել էր Էկզոտիկ Բալիում, գլոբալ տաքացման հարցեր քննարկելով, շաբաթավերջին դժվարություններ ունեցավ մտքերը հավաքելիս ու հրաժարվեց ասել, ինչ է կատարվում Արցախում, Հայաստանում։ Չէ, Լիլիթ Գասպարյան, Արմենապրեսյան, Հայլուրջ, Կիրակի։